Բարի երեկո սիրելի հերոսայտող, սիրելի հանդիսատես, շանթ եթերում վիտամին ակումբն է, ես ունեմ շատ հրաշալի հյուրեր, որ ուզում եմ ձեզ ներկայացնել, մինչև ներկայացնելը ներկայացնեմ Արմանին, Արման։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Իհարկե, սա շոու է։ Այո։ Արման, ներկայացնեմ հյուրերին ունենք լավ հետաքրքիր հյուրեր։ Մենք հիմա հպարտանալու տեղ ենք ունենալու, որտեղ չեմպիոնների ենք հիմա մենք ծափարելու մեզ մոտ։ Վերջերս մեր սպորտը ես տեսնում եմ, որ իրոք աճել է, որովհետև շատ ենք արդեն մենք մեզ մոտ հյուր ունենում հայ սպորտսմեն չեմպիոններ, ովքեր Հայաստանի դրոշը բարձրացրել են ամբողջ աշխարհում։ Մեկ այս դեպքում Եվրոպայում, Հայաստանի Հանրապետության սամբոյի հավաքական գլխավոր մարզիչ Վովիկ Խոջոյանին խնդրում եմ ծափարեք։ Եվրոպայի պատանեկան առաջնության չեմպիոններին ծափարեք Էդիկ Պետրոսյան, Ջիվան Ղազարյան, Գրիգոր Մխիթարյան և Ռոզա Խաչատրյան։ Աշխարհի բրոնզե և արծաթե մեդալակիր։ Բարի երեկո, ինչպես եք։ Բարի երեկո, լավ ենք։ Լավ եք, անցնենք առաջ։ Խնդրում մի քիչ պատմեք առաջնությունից, երբ մեկնեցիք, ում ծեծեցիք, ինչ մեդալներով եք եկել։ Դե նախ եւ առաջ չենք ծեծում, չէ՞։ Նախ եւ առաջ սա սպորտ է, Գարիկ ջան։ Անցած ամիս Կիպրոսում կայացավ Եվրոպայի առաջնությունը, մեկնել էինք հավաքականով 20 հոգով։ Մեր թիմից պատաններից չեմպիոն դարձավ Էդիկ Պետրոսյանը։ Այսինքն ոսկե մեդալակիր։ Ոսկե մեդալակիր։ Բրավո Էդիկ Պետրոսյան։ Ոսկե մեդալով Էդիկ Պետրոսյան։ Երիտասարդների առաջնությունում չեմպիոն դարձավ 48 կիլոգրամ քաշային կարգում Ջիվան Ղազարյանը, բանակային։ Ջիվանես ինչ ես անում։ Բրավո։ Եվ մեր հաջորդ չեմպիոնը աշխարհի կրկնակի չեմպիոն է, Եվրոպայի բազմակի մրցանակակիր, բայց այս տարի ապացուցեց, որ աշխարհի չեմպիոնը նաև պետք է Եվրոպայի չեմպիոն լինի, դա մեր Գրիգոր Մխիթարյանն է։ Բրավո։ Բրավո։ Եվրոպայի եւ աշխարհի առաջնության բրոնզե եւ արծաթե մեդալակիր Ռոզա Խաչատրյանն։ Ռոզա, քեզ առանձնակի մի ուրիշ տիպի բարձր ծափարություններ։ Բրավո։ Ռոզան սամբոյի չեմպիոն է, ժողովուրդ։ Սամբոյից չեմպիոն աղջիկ, ես օրինակ առաջին անգամ եմ շփվում։ Մի քիչ պատմիր։ Տեսնում նաև։ Մի քիչ պատմիր, խնդրում եմ քո զգացողություններից, փոքր ժամանակվանից այդ միշտ կարող թե աղջիկա սպորտ չի սամբոն, ավելի լավ ռեփ երգի, չկա։ Ճիշտն ասած, սկզբում քանի որ իմ մայրն էլ է եղել սամբիստ։ Ծափարում ենք մայրիկիդ։ Սես տատե կած բան է մի խոսքը։ Եվ նա անցնելով այդ ճանապարհը չէր ուզում, որ իր աղջիկը պարապեր այդ սպորտաձևով, ինձ տվել են ավելի աղջկան հատուկ մարզաձևերի, լողի, ջրիտակ թաքուր մարդ էր ծեծ։ Լողալով գնում էր սամբոյ։ Լողանալով գնում էր սամբոյը։ Սակայն եկավ ժամանակը, որ ես ինքնական պայուսակս դրեցի ուսերից ու ասեցի ոչ, պետքա պարապեմ։ Ու գնացի դահլիճ, սկսեցի պարապել, արդեն 7 տարի եմ մարզվում եմ։ Մի քիչ հանգստացի։ 7 տարի։ Հանգստանալու ժամանակ կունենամ։ Դու տես արխային էլ մի խոսա էլ։ Սամբոյի չեմպիոն։ Լավ։ Եվ Ռոզա ջան։ Եվ ապացուցեցի, որ դու էր ճիշտ, որովհետև չեմպիոն դարձավ աղջիկը։ Եվ այժմ չեմ պատկերացնում ինձ առանց սպորտի։ Ինձ թվում է քո մարզիչն է առանց քեզ չի պատկերացնում եւ քեզ առանց սամբոյի չի պատկերացնում, որովհետև չեմպիոն, ես ամեն անգամ ասելով չեմպիոն, հենց այնպես չեմ կարող ասել ժողովուրդ, որովհետև աշխարհի չեմպիոնը շարունակում է աշխարհում ամենալավն է, ճիշտ։ Շատ լուրջ բան, շատ։ Ճիշտ եմ ասում։ Աշխարհի ամենաուժեղը, ճիշտ եմ ասում, քո քաշայինի մեջ։ Իմ քաշայինի մեջ աշխարհում գրավել եմ երկրորդ մրցանակային տեղը։ Պարտվել եմ Ռուսաստանը ներկայացնող հայ աղջիկա։ Բայց չեմպիոն էլի հայ է, չէ։ Էլի հայ է։ Բայց չեմպիոնի ես պարտվել է։ Չեմպիոնի ես պարտվել։ Չէ, հայ ենք պարտվել, ոչինչ, նորմալ է։ Մենք ձեզ ասում ենք բրավո, իրոք։ Ծափարում ենք մեր չեմպիոններին, իմացեք ամեն դեպքում մենք հպարտանում ենք ամեն անգամ, երբ որ մեր դրոշը բարձրացնում ենք արտերկրում, բրավո։ Շնորհակալություն, անցնենք առաջ հաջորդ մեր հյուրերին ներկայացնեմ Արման, շատերս երևի
Տեսել ենք այս հաղորդումը, մարդիկ ովքեր երկար ժամանակ մենք նկատել ենք, որ քաղաքական հումորի քաղց կար Հայաստանում, երկար ժամանակ քաղաքական հումոր չէ լինում, բայց մի հաղորդում կա, որտեղ կան երկու տաղանդավոր տղա, ովքեր անդրադառնում են հենց միայն քաղաքական հումորին։ Խոսքս Arm Comedy-ի տղաների մասին է, բարի երեկո։ Սերգեյ Սարգսյան եւ Նարեկ Մարգարյան։ Բարի երեկո, ինչպե՞ս եք։ Ռազմաերնասիրական։ Ռազմաերնասիրական։ Այսինքն լավ, դա լավն է։ Լավ են տղաները։ Լավ եք տղաները։ Մեր ներքին լեզուն ունենք, էլ տենց Դուք հումորի դաշտից եք, դուք կարող եք մեզ հարցեր տալ։ Կամ ուզում եք լավ մենք։ Ոնց է։ Դուք ոնց եք։ Հարցը չէին տվել մեզ ոչ մի անգամ, ուրեմն լավ։ Տղեկ լավ։ Ճիշտ ենք պատասխանում հիմա մենք։ Լավ։ Շատ հայեցի եք պատասխանում, այդ մեր երկրորդ բառն է, որ հաճախ։ Շատ հայեցի։ Տղեկ քաղաքական հումոր եք անում, դաշտ եք վերցրել, որը երկար ժամանակ կուսական վիճակում էր Հայաստանում գտնվում, ոչ մեկ չէր փորձում այդ դաշտին կպնել։ Եղել են, ասենք, քաղաքական գործիչներ, ովքեր ձեզնից մի քիչ վիրավորվել են, դուք էլ մի քիչ պարկել եք հիվանդանոցում։ Սերգեյ էպոսագետ հարաբերությունները վատ թարացան ինչ-որ պահի շատ լուրջ, բայց կարծես թե նորմալ էր, չէ՞։ Հա, հիմա արդեն նորմալ է, քանի շաբաթ է, բայց իրականում մենք փորձում ենք տենց կամաց անել, որ համել բոլորը վայելեն հեգնանքը, բոլորը կարողանան իրենց իրացից աղալ։ Համել երկար տևի հաղորդումը։ Հա, համել դա։ Դրա համար մենք նույնիսկ դվայնիկներ ենք ձեռք բերել, կրկնօրինակներ, որոնք գնում են խանութ։ Վտանգավոր պահերին իրանց են ուղարկում, գնում են վտանգավոր հաղորդումների։ Մասամբ մենք ենք հիմա, բայց կոնկրետ որ մասով չենք ասի։ Շատ լավ։ Որ քաղաքական գործիչն է, որ ձեզ շատ է հումորի թեմա տալիս։ Որ շատ է կանադառնում իրան։ Շատ են, հիմա մեկին որ ասենք, մյուսներին կնեղացնենք։ Դրա համար բոլորին շնորհակալ ենք, ով ինչքան ավելի ակտիվ է, դրանով մեզ օգնում է, դրա համար խրախուսում ենք, որ մաքսիմալ ակտիվ լինեն բոլորը։ Դուք շատ ռիսկային հումորներ եք անում, դրա համար ձեզ ասում եմ, իրոք հալալա չեմ ուզում ասել, բայց ապրեք, շատ ռիսկային հումորներ եք անում, ես հիմա դուք երկուսով եք, ու այսպիսի հումորներ պետք է շարունակեք, իրոք ինձ թվում է օրը կգա, որ կմնա մենակ մեկը։ Իսկ որ մեկը ուղարկեք ձեր SMS-ները կարճ համարին։ Շատ ենք հավանում ձեր հումորը և սուր խոսքը, որ դուք եք ասում, հետևում ենք ձեր հաղորդումներին շատ և միշտ ուզեցել ենք, որ ինչ-որ մի բան էլ մենք իրար հետ անենք, ձեր տեսանկյունը բան, ինձ թվում է այսօր մենք ունենանք այդ հնարավորությունը։ Օրինակ եկեք այսօր անենք։ Հա, այսօր կա։ Իբր չենք է պայմանավորվել, եկեք օդից այսօր մի բան անենք։ Մի բան ինչ-որ իմպրովիզ անենք վերջում։ Սկեչ անենք։ Սկեչային մի հատ շատ լավ փորձած նոմեր։ Մի 20 րոպեից։ Մի 20 րոպեից։ Պատրաստվեք, հեսա տղեկին ասենք, պատրաստվեն ու տենց օդից անենք։ Լավ։ Ծափարում ենք Arm Comedy-ի տղաներին, շատ տաղանդավոր տղաներ։ Ուրախ ենք, որ մեր հյուրն եք։ Հաճախ այցելեք մեզ։ Անցնում ենք առաջ, մենք եւս ունենք հիմա հետաքրքիր հյուրեր, ուզում եմ ներկայացնել հենց անվճար գինին լցնելուց։ Պիվակ.am կայքն է, մարդիկ, ովքեր զբաղվում են խեցգետնի եւ գարեջրի առաքմամբ։ Բրավո! Բրավո։ Բրավո։ Յուրօրինակ իրոք կազմակերպություն ունեք դուք, գաղափարը ումն էր։ Կարնե ջան, ներկայացա մեզ գաղափարը ինչպես ծնվեց եւ ինչպեսի կատարածվեց եւ աշխատում է դուք թե տակ եք տալիս հիմնական։ Գաղափարը ծնվել է տենց մի անգամ սոճարանում նստած։ Ահա։ Գարեջուր խմելիս հասկացանք, որ պետքա ասենց մարդիկ որ հավաքվում են ինչ որ միտեղ հետաքրքիր է, որ ասենք մեկ գցում ես իրար վրա, ասում ես դու գնա գարեջրի հետևից, այն մեկը ասում է չէ դու գնա։ Որոշեցիք մարդիկ զանգեն դուք գնաք։ Հա։ Որոշեցինք, որ մարդկանց համար մեկին գտնենք, ով կբերի այդ ամեն ինչը։ Դուք առաքում եք գարեջուր եւ եփված խեցգետին։ Մենք առաքում ենք գարեջուր, գարեջրային խորտիկներ եւ խեցգետին։ Եվ խեցգետին։ Ես քանի որ ուսումա բոլորը գիտեն գարեջրի հատկությունները եւ շատ խմելուց ինչ է լինում։ Հիմա դուք ունեք Պիվակ.am, եթե շատ սկսեք գարեջուր վաճառել, նաեւ բացեք զուգարան.am։
Չէ, այդ մասին մենք հոգ չենք տալու։ Կամ շատ առակ եք իշոր մեկը շատ պատվիրի, մյուսը Դե դրա մեր համար է ինչ որտեղ մարդուն չենք թողնում, առնչվում ենք իր տուն, գրասենյակ։ Ասեմ, որ մեր տարբերությունը նաև նա է, որ բացի այն, որ մարդիկ իրանց տանը նստած սպասում են այդ գարեջին, էլ կարիք էլ չունեն գարեջուրը սառնացնելու, այսինքն գարեջուրը առնչվում ենք սառը, իսկ խեցգետինը պատվերից հետո պատրաստում ենք ու երբ որ իրանց մոտ է հասնում, տակ հալի։ Խեցգետինից եք խոսանք, էլի լավ այն մեծերից է։ Ունենք մեծերից է ունենք, փոքրերից է ունենք, միջերից է ունենք։ Հիմա մոտները կա՞ է։ Պայուսակի մեջ միշտ ունեք։ Տնային, հա։ Ստեղ մի հատ նվեր ունենք։ Այն որ մեջտեղներ միշտ մի քանի հատ կապուտ լինում է, դրանից ունեք։ Շատ շնորհակալություն։ Մենք կնախընտրեինք գարեջուրը, բայց շնորհակալություն որ։ Քեզ իրոք շատ օրիգինալ նվեր։ Եփելուց հետո իքը մի քիչ լավ վիճակում չի գտնվում, դրա համար տենց Ահա, ես ոսկե է։ ցավակցում եմ։ Ոսկե, շնորհակալություն Խեցգետնի համար, չգիտեմ քանի օր կկարողանանք իրան պահել մինչև Ինչ ա ուտում։ Նայած։ Շնորհակալություն ձեզ որ մերի ունեք։ Իրականում շատ լավ գաղափար է։ Իրոք, եւ շատ օրիգինալ։ Միացեք այս բանին, ես ցանկանում եմ որ ձեր բիզնեսը աճի։ Շնորհակալություն։ Անցնում ենք առաջ։ Սակես։ Մենք արդեն վերջացրեցինք մեր հյուրերի մասով, այսօր շատ արտակարգ հյուրեր ունենք, Սավիթ ողջունում ենք եւ ուզում ենք միանգամից ձեզ եւ մեր հանդիսատեսին ներկայացնել հաջորդ էջը Արման ներկայացնում։ Մուլտիվիտամիններ։ Վատե Բարերեկո ամենալավ հանդիսատեսին, ամենալավ հեռուստադիտողին, մեծ ծափանենք ինքներս մեզ։ Եվ վեմարտակու մուլտիներն են և մենք շտապում ենք ներկայացնել մի քանի մուլտիվիտամիններ։ Եվ այսպես առաջի մուլտիվիտամին ուր է պատկերացրեք իրավիճակ ինչպես միշտ շենքում։ Ջուբ։ Բարև ախպեր ջան։ Բարև ախպերս, կարող է Գորիսի մեղր ուզես։ Հա, կա։ Լուրջ ես ասում ուզում ես։ Հա, ուզում եմ, դուր։ Արա բայման այ հետս կբերեի, ալա ես ոչ չբերես։ Հաջորդ մուլտիվիտամինը պատկերացրեք տաքսիստը։ Բարի օր հոպար ջան, ազատ ես։ Բարի օր ազատ եմ։ Զեյթուն բարձրանանք։ Զեյթուն։ Ամրագոտի տապեր։ Հա։ Հոպար ջան ես քեզ այդ հազարի տակ քշում։ Վարա կարող ա գիտես աղքակս տաքսու շոֆերը մեղել։ Արմավյայի լոջիկ է մեղել։ Շարունակում ենք։ Արմավյայի ականջը կանչի։ Հաջորդ մուլտիվիտամինը իրավիճակ կանգառում։ Բարև ձեզ։ Բարև երիտասարդ։ Ներողություն դուք կարող եք Լիլիթի մաման եք։ Որ Լիլիթի։ Այն որ գնաց Գերմանիա։ Այո, ես Լիլիթի մայրիկն եմ։ Ոյ որս սորև։ Սենց նման, ոնց որ Լիլիթը դեմս կանգնած լինի։ Այո, իսկ դուք ով եք երիտասարդ։ Ես իր նախկին ընկերն եմ եղել։ Հա։ Բայց ոնքան ձենն է ձեր շատ նման Լիլիթին։ Ոնց որ Լիլիթը դեմս էս կանգնած լինի, չեմ հավատում։ Նայեք դուք ես տարիքում ինքը տենց երիտասարդ էլի ֆիզիկապես նույն, արտակնապես նույնը։ Ոնց որ խնձորը կիսան, ոնց որ Լիլիթը դեմս կանգնած լինի, լուրջ եմ ասում, այդ ձև նման եք։ Ներողություն որ խնդրեմ, մատ վզիցս չեիք պաչե։ Շարունակում ենք հաջորդ իրավիճակը խանութում։ Ինչ հեռախոսը ձենա։ Իմ հեռախոս չի։ Օր, ես հեռախոս եմ մոռացես թե։ Եկալ եմ։
Ալո։ Չէ, ախպեր ջան, ճուտը չի։ Չէ, ճուտը չի։ Չէ, երևի մտել են խանութս առևտուր են արել, հեռախոսը մոռացել են ախպերս, հա։ Հա, չէ, իմ խանութն է, եկել են եւ առևտուր տենց թողել են, ոչինչ, ինչ անեմ։ Հա, ինչ հենց ճուտը գա, ասեմ ես համարով զանգի։ Եղավ, հենց ճուտը գալիս է, ասում ես համարով հետա զանգում։ Եղավ ախպերս, եղավ ցավը տանեմ։ Որը խեք ասա, թողում հեռախոսը։ Որդիակիմ, կարող է հեռախոսը մոռացել այստեղ։ Այո, եթե կարելի է։ Շարունակում ենք հաջորդ իրավիճակը Բաքում։ Մամ! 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 Ալա, խես ձեն այդ գլուխը գցել, ընկեր ջան, խես գոռում։ Մորես եմ ձեն տալի։ Ալա, բայց որ թիմն է, ընկեր ջան, խես գոռում, զանգի։ Ոնց։ Այսեց, տալալալա, տալալալա, տալալալա։ Եվ վերջի մուլտիվիտամինը պատկերացրեք իրավիճակ դաշտերից մեկում։ Բարյոր ախպերս։ Բարյոր ապո։ Կարող եմ մոտդ երկարացման շնուրը լինի։ Արա դու վադացնում ես, իմ արև քո արև։ Այգել ես դաշտի միջին ասում ես երկարացման շնուր կարող աննի մոտը։ Կայֆավատ ես էլ նման։ Արա այս պրինտերը կտամ գլխի տարա, հասկացա։ Շնորհակալություն մուլտիներն ասկալենց ես էտեր տիգրարա։ Լև արմուշը։ Շնորհակալություն մուլտիվիտամիններին։ Շարունակում ենք, իսկ հաջորդ էջի համար դիմավորեք Bonnie and Scorin։ Բարի երեկո բոլորին, մեր հեռուստադիտողները մեզ զուգարկել են իրական նկարներ, որոնք զվարճալի են, առաջարկում եմ դիտենք միասին, գնացինք։ Ճիշտ քյաբաբ։ Որն է ճիշտ քյաբաբը։ Ճիշտ քյաբաբը լինում է ճիշտ կովից, այսինքն այն կովից, ով չի թողել, որ իրան կթեն։ Հաջորդը տեսնենք։ Xerox-նոց, print-նոց։ Գործանելու համար պետք է 10-50-նոց երևի։ Հաջորդը։ Ներքնաշորերը եւ զուգագուլպաները տեղափոխվել են երիտասարդական մետրո։ Ես նախանձում եմ այն մարդկանց, ովքեր այդ պահին այդտեղ են եղել ու տեսել են ոնց է ներքնազգեստը տեղափոխվում երիտասարդական մետրո։ Հաջորդը տեսնենք։ Ակցիա 340 դրամը դարել է 340 դրամ։ Ճիշտ ակցիա է, մարդկանց չեն խաբում։ Հաջորդը տեսնենք։ Նիսյա չուզեք, էլ հնարավոր չէ տալու, նեղանալ չկա։ Հաջորդը։ Հարկավոր է կին արմատ, 35-ից 40 տարեկան միայնակ։ Հաջորդը տեսնենք։ Միայն նախարարության ավտոմեքենաների հմար։ Այստեղ տառասխալ չկա, նախարարության ավտոմեքենաների հմար է։ Հաջորդը տեսնենք։ Մայմանագիր։ Ես որ ասում են պայմանագիրը, այդ մայմանագիրն է։ Հաջորդը։ Տաբա լավը։ To the better, անգլերեն տաբա լավը։ Մտնում ես հաց ուզելու մասաժ են անում, նոր են տալիս։ Հաջորդը տեսնենք։ Կազմակերպությունն աշխատանքի հրավիրում առաքյալների իրենց սեփական մեքենաներով։ Առաքիչներ պետք չեն իրենց։ Հաջորդը։ Կանաչը չպոկել, պոկեցիր, կեր։ Սա իրականում ասացված կա ու շատ կան սենց ասացվածքներ։ Ջորիով ռեյնջը չխազես, խազեցիր, կեր։ Հաջորդը տեսնենք։ Մեղրով փոխանակում։ Բումաժնիկը բացում ես, մեջից մեղր ես անում։ Ցայտ աղբյուրից օգտվելու կանոն, պտուտակը պտտել միանգամից ժամսլակին հակառակ ուղղությամբ, պուլպուլակից օգտվելու կանոն, վինտիլը թափով ֆրցնել։ Հաջորդը տեսնենք։
Հարգելի պարոնայք, խնդրանք, անկախ դրված նպատակների եւ ստացված արդյունքների ջուրը պարտադիր քաշել։ Իսկ եթե արդյունքները գերազանցել են սպասելիքները, Իսկ եթե արդյունքները գերազանցել են սպասելիքները, ապա դիմեք հատուկ խոզանակի օգնությանը։ Զուգարանի տարածքը տեսա հսկվում է։ Եվ վերջինը տղամարդու կաշվից տեղական կոշիկներ։ Ուզում եք տղամարդու կաշվից կոշիկներ, համեցեք 67-րդ տաղավար։ Շնորհակալություն, այսքանն են նկարները, եթե դուք էլ ունեք նկարներ, ուղարկեք, միասին կդիտենք։ Շնորհակալություն, շարունակում ենք, հաջորդը լինելու է հաղորդում VTV եթերում եւ հաղորդման հյուրն է ամենալավատես մարդը։ Դիմավորեք Վաչե եւ Տիկո։ Դե ինչ բարև ձեզ հարգելի հեռուստադիտող, հարգելի հյուրեր, այսօր իմ հյուրն է դիմավորեք աշխարհի ամենալավատես մարդը։ Դիմավորեք։ Բարև աղբեր ջան, բարև ցավը տանեմ, լավ ալնելու, ժողովուրդ ջան, լավ ալնելու, թու մեզ ինչ այլ է։ Նստեք, խնդրեմ, նստեք։ Լավա ցավը տանեմ, ես կկայնեմ։ Կարող հաջորդ կանգարու մորքուրա նստում։ Սա երթուղային տաքսի չի, նենց որ կարող եք հանգիստ նստել։ Արա նստեմ ցավը տանեմ։ Պատմեք, ինչպես եք։ Շատ լավ, թու, սատանի ականջը խուլ, առաջ ասպան, լավ, շատ լավ եմ, ցավը տանեմ, սենց մնա լավա, մերնեմ սրտի, չնայած սենց չմնա էլի լավա, փոփոխություն ես, փոփոխությունը միշտ լավա, գործերս ավելի լավան են լավա, վատանան էլի լավա, լավը կսկսեն գնատել, էլի լավա, Այո, ես լավա։ Ամենալավատես մարդն է։ Արես ինչ լավա անցնում։ Խնդրում եմ ներկացեք, ինչպես է ձեր անունը։ Իմ անունս լավ աղբեր։ Ինչպես է։ Լավ, ինչ է ձեր անունը։ Ինչ է։ Իմ անունս լավ աղբեր։ Հումոր եք անում։ Չէ, տարար ասեմ։ Իմ անունը Սլավա։ Հասկացար Սլավա։ Ցավը տանեմ։ Հայրեն ասեմ, մայո իմը Սլավիկ։ Հələ վրես նայի։ Սլավիկն եմ, չէ։ Գիտեք, կխնդրեի, որ ձեզանից մի քիչ պատմեք։ Ուրեմն ես վերջ ես, ես Բարսելոնա Բավարիա խաղի ժամանակ, տարա 1 միլիոն դրամ դրի Բարսելոնայի հաղթանակ, մեկ էլ իրիգունը 4-0 Բավարիան կրում է, Արասի ջան, այո։ Հա, բայց ինչ եք ուրախանում։ Ես Բավարիա եմ բալետանում, ցավը տանեմ, Բավարիա։ Ասեմ, որ ամենալավատես մարդն է, այսօր իմ հյուրը։ Այո, արես ինչ լավ անցնում։ Ես, գիտեք, մի անգամից ես փորձում Ստացվեց ձեր փորձը։ Լավ, մի անգամից ես փորձում հարցել տալ, որ դուք չասեք լավա։ Անձնական բա մի քիչ։ Չէ, ընտրությունների վերաբերյալ ինչ կասեք։ Արա, էս ինչ լավ անցան էս ընտրությունները։ Ավելի ճիշտ էս ինչ լավ անցան էս ընտրությունները։ Լավ, իսկ ինչ դեպքում կպատմեք մեզ, որ արտահայտված է ձեր լավատեսությունը։ Ուրեմն որտեղ ավելի սուր։ Մի անգամ ուրեմն կամանձիրովկայից գալիս եմ, մտնում եմ տուն, մեկի տինում կնիկս մեկի տից դավաճանում է։ Չեմ հասկանում, դուք այդտեղ եք լավը տեսնում։ Եվ կարող է էգոիստ եմ, այդ տղուն էլ չէ հաճելի։ Սենց ասեմ, փաստորեն դուք իրոք լավատես մարդ եք։ Այո, ես իրոք լավատես մարդ եմ։ Փաստորեն ես Փաստորեն լենից ասում փաստորեն, արա, ալես լավ ես ասում, արա, պոնչո։ Արա, ես ինչ լավ ես ասում, սիրում եմ քեզ անասուն։ Լավ, ես այսպեսի մի հարց ունեմ։
Ինչպես եք վերաբերվում այն հանգամանքին, որ Ռուսաստանը ուզում է գազը նորից թանկացնել։ Տո լավ է, բա ինչ։ Թո իմանա ռուսները, որ մենք էժան հետևից վազող չենք։ Հա, բայց ժողովրդի ձեռքը փող չկա։ Տո լավ է, բա ինչ։ Լավ է, թո ուրախանան։ Բայց ինչ եք խոսում, ինչի համար ուրախանան, ինչ ուրախանան, ժողովրդի ձեռքը փող չկա, հասկանում։ Պետք է ուրախանան, որ ձեռ կա գոնե, ձեռներ ունեն, թողնեն են աշխատեն, փող չկա, ձեռ կա։ Ես չեմ հասկանում դուք ինչ եք խոսում։ Օրինակ իմ տատիկը արդեն 3-րդ ամիսն է թոշակ չի ստանում, հասկանում եք։ Շատ լավ է։ Ում համար։ Չտվողներին ոնցում համար, ախպեր մեդալը 3 կոմ ունի, բայց մեջտեղին են բարակ։ Հա, բայց հասկանում եք, տենց դրա շնորհիվ ոնց որ կաշառակերությունը սկսում է զարգանալ։ Այդ է շատ լավ է, որ կաշառակերությունը զարգանում է։ Այսինքն, բայց դրա ի՞նչն է լավը, հասկանում եք։ Ոնց, մենք զարգացած պետություն ենք, ու մեզ հետամնաց կաշառակերներ պետք չեն, թո զարգանան, բա ինչ։ Հա, բայց տենց բաների շնորհիվ մարդիկ լքում են երկիրը, հասկանում եք։ Այդ է լավ չի։ Վերջապես մի բան ասեցիք, որ վատ է։ Կստացի ես չասեցի վատ է, ես ասեցի լավ չի, դա տարբեր է։ Լավ իսկ հետաքրքիր է, կպատմեք ձեր ընկերական շրջապատում։ Ուրեմն մի անգամ ընկերներով որոշեցինք գնանք դաչա, խորոված անելու վր, 200-ի տակ գնում ենք ու բդիշ, ուսս թռանք ձորը մաշնով։ Դրա լավը ո՞րն է։ Որ իդի սիրուն տեսարաներ ընկեր։ Սիրուն ձորը սենց։ Ընկանք մաշնեն ջարդինք, բայց լավ է, մեզ բան չէ լավ, էլանք մսերը վեկալանք, լավ է դաչեն մոտիկ էր։ Գնացինք դաչա, տինամ դաչես վարվում ապե, 2 արգնի վարվում է։ Չհասկացա դրա լավը ո՞րն է։ Ոնց, էլ կրակ չարինք, մի անգամից միսը շշինք դրինք վրեն մսերը, ու սկսինք տժժսնել, արաղը դրինք սկսանք խմել, ու ես դրանից հետո արդեն մի տարի է, առավոտից իրիգուն արաղ եմ խմում ընկեր։ Արաղի լավը ո՞րն է։ Բելդուգան։ Դա պարզ է։ Վերջ աղբեր, մի տարի այդպես խմա, վերջ ասի լավ, սես շիլնի, ասի սլավիկ, մետ հավաքի կեզ, գնա սպորտի, գնացի, բան արա, մետ սպարցիվ կարա սպիտակ, սենց բոտից գլուխ հակա, սես չար հակնվա, սենց բաներով, բոտասներով սպիտակ, ու առավոտը իշնում եմ, որ յանի վազ եմ, իշնում եմ դուս, մեկ է մետ ավտոզ, ես վին անստում է հավրի տակ, ու սես ցեխս շփում է վրես ոտից գլուխ։ Բա դրա լավը։ Այո, դրա լավը։ Ինչ հաղորդումը ավարտեց այսօրի Մյուրներ աշխարհի ամենալավապես մարդը։ Շնորհակալություն տղաներին, շատ կարճ ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Գարնանային տոների հետ կապված Fastnet-ը ունի անակնկալներ իր բաժանորդների համար 54 73 20 զանգահարեք եւ համոզվեք։ Պատկերացրեք այսպիսի մի իրավիճակ, քանի որ առջևում Երևան քաղաքի ավականո ընտրություններն են, քաղաքական դեբատներ վիտամին ակումբի շրջանակներում։ Գնացինք։ Բարև ձեզ, եթերում է կիսաբաց դեբատներ հաղորդումը եւ այսօր մեզ մոտ հյուր են իշխանական եւ ընդդիմական կուսակցությունների ներկայացուցիչները, հայ իշխ եւ հայ ընդ կուսակցությունների հայ ընդ կներեք, հայ ընդ կուսակցությունների ներկայացուցիչները Եվ այսպես կարող ենք սկսել, եղեք ազատ և անկաշկանդ, գնացինք։ Նման Ուրեմն չենք լինում ազատ ու անկաշկանդ, պարզ է, կարող ենք շարունակել նորմալ, կարող ենք, խոսքը տանք ձեզ, խնդրեմ։ Ինչ եք ես քան ժամանակ արել դուք ժողովրդի համար, ես խաղը ինչ եք դարձրել
վատ է, ու գնալով ավելի է վատանում։ Ու հələ ավելի շատ վատ։ Մի վարկյան մենք իշխանական կողմն ենք, ես ինչ ես։ Ինչ ենք արել մենք ժողովրդի համար, տեսնում եք ինչեր ենք արել, քաղաքը ինչ ենք դարձրել, ամեն ինչ շատ լավ է, ու ավելի լավ է լինելու։ Մենք չէ որ համբերեք կանաչապատելու ենք, ամեն ինչ Ոյակն է կանաչապատել, ամենականաչապատ տեղը ձեր գրպաններն են։ Սա որը ոչ մի բան չեք անում, որ ինչ անեք։ Ճիշտ է ասում, միանշանակ իմ գոլեգան ճիշտ է ասում, որ ինչ անեք։ Ես ավելին ասեմ, ամիսը մեկ ասվալտ եք փոխում, հո խալի չի այդ անտեր մնացածը, չեմ հասկանում։ Նորմալ ասվալտ արեք քաղաքի համար վերջանագնա։ Մի վարկյան, այս կտորը շատ լավ նկարեցինք, ռեժիսորը ինձ հույշում է 1 րոպեից կշարունակենք։ Կներեք, ոնց եք։ Լավ, Հո շատ գազ չենք տալի, չէ՞։ Նորմալ է, շոու է։ Իբե լրվել է, սաղ Մոսկվայում լրվել է, բան չի գալիս։ Հետո ինչ կա, դուք ասեք, դենամ ինչ կա։ Նորմալ, Mercedes եմ բել, հիմա Ռաստամոշկայի հարցերով եմ զբաղվում, տենց էլի։ Դու դու էլ պետք է Ռաստամոշկի փոխտաս, վաղը զանգի։ Որ զանգ, հա, վայ, մերսի ցավը տան, մերսի։ Բան կանեն, մերսի։ բան կլինի։ Հա, մերսի։ Բան կանեն։ Հա, մերսի։ Վերջ, մենք կարող ենք շարունակել, երկրի գլխավոր դեբատներն են եթերում։ Խոսքը տալիս ենք հայ կուսակցությանը, կներեք, կուսակցությանը։ Ընտրեմ գոլեգա։ Դուք կոռումպացված եք, դուք չարաշահում եք ձեր դիրքը։ Ինչ են կարևոր։ Որ մենք գիտենք, դուք ձեր ծանոթներին ու բարեկամներին մեքենա եք Ռաստամոշկանում, էժան, շատ էժան գներով։ Այո, գիտենք, իրանք։ Ավելին ասեմ, էժան չէ, ձերի են անում։ Այո, հուսով եք նաև ձրի Ռաստամոշկայական, բոլորին գիտենք, անուն առանուն։ Հավետ ինչ կապ ունի այսօր հիմա խոսում ես, ինչ որ կապ ունի քաղաքի հետ։ Ինչ կապ։ Ոնց։ Օպա։ Խոսրովի արգելանոցում վերջերս կենթանիներ տեսել եք։ Չկան, որտեղ վերացրել եք ձեր որսորդներին ուղարկում եք չկան դեղ կենթանի, հետ ինչա Խոսրովի արգելանոցի վիճակը, ոչ մի բան չկա, ծառ, կենթանի չկա ընդհանրապես։ Այ այդ կապ չունի քաղաքի հետ, իսկ մեքենաները լավ էլ կապ ունեն քաղաքի հետ։ Ուզում եք ասեք մենք ոչ մի բան չենք անում։ Ոչ մի բան չենք անում։ Մենք բարեկարգել ենք Երևան քաղաքի բակերը։ Ումա պետք ձեր բարեկարգումները, ինչ եք ծապտալի, ումա դա պետք։ Խաղահրապարակներ են կառուցել։ Ումա պետք է խաղահրապարակները։ Երեխաներին։ Ում են պետք է երեխաները։ Լավ, երեխաները պետք են։ Արականցակ երեխաներ, ինչ անշանակում է, երեխեքը խաղահրապարակներում պետք է խաղան, չեմ հասկանում, կամպյուտեր կա, ինտերնետ կա, թող նստեն տանը, կամպյուտերով ինտերնետով զբաղվեն, որ դառնա, թողեք այդ երեխեքը հանգիստ ապրեն։ Քանի տարի պետք է ասեք երեխեքը։ Չեմ հասկանում այդ երեխեքը չմեծացան արդեն։ Մեծացան, բայց ասենք տես չի էլի ձևը։ Մենք բանը, ուրիշ բաներ ենք արեն։ Բանը։ Wi-Fi-ներ ենք դրել ավտոբուսների մեջ։ Այդ որն է։ Այդ Wi-Fi։ Արա չգիտեն նույնիսկ։ Wi-Fi-ներ ենք դրել ավտոբուսի մեջ։ Հայաստանում ավտոբուսների մեջ Wi-Fi կա։ Գնացեք լեմյալ Եվրոպա տեսեք որ երկրում Wi-Fi կա։ Երեք ու գնացեք։ Եվրոպայում տեսեք որ երկրում Եվրոպա օրինակուր։ Հերցեգովինա գնացեք Wi-Fi կա, Մոլդովա գնացեք տեսեք Wi-Fi կա, Բոսնիա գնացեք տեսեք Wi-Fi կա, Ֆրանսիայով գնացեք Բուլղարիայով մտեք Ալբանիա, տեսեք Wi-Fi կա Ալբանիայում։ Միվարկյան, այդ Wi-Fi-ը, բայց դուք չեք դրել, այդ մասնավոր ընկերությունն է սաղ իր ծախսերով դրել դա։ Բայց մենք կարանք չի հարամանենք չթողենք։ Ուրեմն մեր շնորհքն է այդ, մեր շնորհքն է։ Կարայքը որն է ձեր կարծիքով ավտոբուսների մեջ Wi-Fi կա, ուղղակի գրված է Wi-Fi ավտոբուսները, չկա այնտեղ Wi-Fi։ Տղես այն օրը ուզում էր մի հատ կինո դանլոդ անել, օպերա պետք է իջներ գնաց Բութանիա իջավ։ Բութանիա։
Մենակ վատը, չէ՞, մենակ վատը պետք է։ Լավ բան չկա, ասենք ավտոբուսի շոֆերը, որ էլ չի գոռում, մտնում է Facebook-ում գրում է ստատուս ժողովուրդ, հաջորդ կանգառում իջնող կա, թե չկա այդ վատը, հա։ Էդի ձեզ ոչի բանն։ Դուք ժողովրդի մասին եք, հա, մտածում։ Հա, մեկ ժողովրդի մասին։ Ժողովրդի մասին մտածողը $5,000 կոստյում չի ակնի։ Որա բայց այս կոստյումը $5,000, բայց նույնիսկ չեմ պատրաստվում լսել։ Բայց ախր ես մի վարքյան, այս կտորն շատ լավ ստացվեց, շատ շնորհակալություն, 1 րոպե շարունակում ենք։ Եթե չի մա։ Հիմա անջատել եք, չէ՞։ Լսի, այս եթերում ուզում էի ասել, որ իմ խանութից է սարել կոստետ, հա։ Դե բա, դրես պատին, բա ինչ անեմ, բդի ասեմ, բա դրե գազը ստան։ Վերջ, պարոնակ, շարունակում ենք, մենակ խնդրում եմ այդ ավտոբուսների թեման այդքան մի շոշափեք, որովհետև գծերից մեկը նախ իմն է։ Ադե շուտ պետք է ասել, ցավը։ Երկրորդը Wi-Fi-ը շատ լավ վիճակում է, երրորդն էլ վարորդը իր official fan page-ում արդեն 35 լայք ունի հավաքած, ինձ թվում է։ Բերանով եք ասել 35։ Մենք շարունակում ենք, կիսաբաց դեբատներն են եթերում։ Շարունակում ենք։ Դուք այդքան խոսում եք Երևանի քաղաքի մասին, մեր մայրաքաղաքի մասին, բա ոնց եք լուծելու թափառող շների հարցերը։ Թափ այդ արդեն լուծվում է։ Թափառող շների հարցը արդեն լուծել ենք, համարյա լուծել ենք։ Երևան ենք բերում մեծ գլխականակ թափառող գայլեր, ու իրանք ուտում են ուտում են շներին։ Լավ, թափառող գայլների հարցը ինչ ենք անում։ Այդ հարցն ենք մենք լուծը, ուրեմն բերում ենք թափառող որսորդներ, որոնք խփում են, գյուլում են թափառող գելերին։ Բա թափառող որսորդների հարցը։ Թափառող որսորդներին էլ ուրեմն ավելի ուժեղ թափառող արջեր ենք բերում ու ուտում են իրանք թափառող որսորդներին։ Արջերի հարցը ինչ եք անում։ Մյուս ընտրություններն է գալիս, եթե ելի մեզ վստահեք, այդ հարցը հաստատ կլուծենք, եթե մեզ վստահեք, իհարկե։ Լույս չարես չանեմ։ Մենք միշտ խաբված ենք դուրս գալիս, ես ուզում եմ կոնկրետ հարց տալ ձեզ երկուսիդ։ Ինչի է ասֆալտը արվում միշտ ընտրություններից 1 ամիս առաջ։ Միշտ։ Ուրեմն ուշադրություն, նման օրինակ բան գոյություն չունի, ասֆալտը ոչ թե արվում է ընտրություններից մի ամիս առաջ, այլ արվում է նախորդ ընտրություններից 4 տարի 11 ամիս հետո։ Ոչ լավ, այո, ոչ թե ընտրություններից առաջ։ Այդտեղ լուծում ես։ Բրավո, շատ թեժանում է մեր պայքարը, այս պահին ես ցանկանում եմ, որպեսզի մենք դիտենք կուսակցությունների նախընտրական պաստառները։ Բա բերեք մեր պաստառը։ Այս մերն է։ Սա ձերն է, դիտենք ձերը դիտենք։ Հիմա մի րոպե, մի հատ երկուսը միասին տեսնենք, ոնց որ մի րոպե, նույն բանն է։ Մեկ վարքյան, ստեղ ես եմ գոռում։ Ստեղ Երևան, ես տեսնում եմ։ Չէ, սխալ ես արտասանում։ Սխալ եք արտասանում։ Ոչ թե Երևան, այլ Երևան։ Իսկ այդ դեպքում ձերը։ Մերը միանշանակ տարբերվում է եւ համահունչ է քաղաքին, մերը հնչում է այսպես. Երևան։ Իրանց կուսակցության նման Շատ լավ ամենից, մենք շարունակում նույն էվֆորիա, որ ռեյտինգ է պետք, մեզ ռեյտինգ շոու է պետք, իմիջիալոց սրանք տենց ուղղակի դրված չեն կարող եք օգտագործել։ Մենք շարունակում ենք երկրի գլխավոր դեբատներն են եթերում, խոսքը տալիս ենք ձեզ։ Խնդրեմ։ Ինֆորմացիոն դաշտը բաժանել եք տարբեր ճամբարների, մարդ չի կարողանում մի հեռուստալիքից գնա, մի ուրիշ ալիք ելույթ ունենա, այս ինչ է։ Ճիշտ է ասում, կամ գազանանոցի վիճակը դուք մտել եք Երևան քաղաքի գազը, դուք են Պուչուրսկուն տեսել եք ինչ վիճակներում ապրում, մեղքեն այդ կենթաներ սոմարցեն ընդ է։ Գազանանոցի վատ վիճակը միտում ունի, մի վարկյան։ հատուկ հաշտվարված քայլ է, որ մարդ գնա գազանանոց, տեսնի այդ խեղճ կենթանուն ու հասկանա, որ իր վիճակը այսօր որով այդքան էլ վատ չի։ Այո, միտում ունի։
Կամ ուրիշ հարց տամ ձեզ։ Բակային հեղինակությունները դառնում են ավականի, դրանից հետո նրա ձայնը որոշիչ է լինում։ Ոնց կարելի է տես բան անել։ Հա, հասկանում եմ, մեր ախպերներն են ասենք ընդհանուր ես էլ լիքա, բայց դե ինչի ձև է, էլի հասկանում եք։ Ուրեմն մենք այս հարցին փորձենք պատասխանել բավականին կոռեկտ։ Ուրեմն գրշվել է Սարյա բակային հեղինակությունների Դու մտածում ես ինչ ես խոսում։ Մի վարկյա սուս մնա։ Դու մի բզբզա, ես քեզ լուրջ եմ ասում։ Նայ չէ բզբզա սարա։ Բակային հեղինակություններին է ինքը կպնում, դու մի բզբզա։ Չէ բզբզում, վայ։ Մենք շարունակում ենք մեր քաղաքական դեբատները եւ խոսքը տալիս ենք հայ ընդդդը կուսակցությանը կրկին Ձեր էթերի վրա ինչ է կատարում, տեսել եք ընդհանրապես մի մայթի վրա շինանյութ են վաճառում։ Իհարկե տեսել ենք։ Ինչ որ գաջ, ցեմենտա, բետոն ավազ, մյուս մայթի վրա մանրավաճառուհիներ են, վաճառում են կարևոր չի, վիճակը տեսել եք այդտեղի։ Դա ազատ մրցակցության շրջանակներում է արվում։ Այսինքն մարդը գալիս է ընտրում է իր ուզած շինանյութը, տանում շինում է, ինչ եք մեզնից ուզում։ Ազատ մրցակցությունը։ Աննարա ձեր հետ խոսալը, ես եւս մեկ հարց ունեմ։ Գիշերը, քաղաքի կենտրոն դուք գիշերը գնացել եք Կոմայքի, տեսել եք այնտեղ ինչ է կատարվում։ Դուք գիշերը տեսել եք ինչ է կատարվում Կոմայքիում։ Իսկ դուք գիշերը Կոմայքում ինչ եք անում։ Գնացել եք, հա։ Գնացել եք։ Այդ կողքինը տա գնացել, հա։ Դուք ես անում ես գնալ, դու տեսել ես։ Ես ընդհանրապես Երևանի չեմ։ Ես ուղակի հարց ես չեմ եղել, ուղակի հարցնում եք Ես չեմ եղել Կոմայքի։ Չէ, ես ուղակի հարցնում եմ Կոմայքում համը։ Դե ուրեմն տենց անհեթեթ հարցեր եկեք չբարձրացնենք։ Հələ լիցեք ձեր խնդիրները, կազինոները ինչ եք տալ քաղաքից դուրս։ Հիմա ինչի պետք է այդքան տրանսպորտի փող տամ, հասնեմ այդ կազինոները Այդ մասը կտրենք, հա, հետո թե վիդեոբոքս բան սարքեն, հա, վիդեոբոքս։ Մի վարքյան ես այս բանը առաջարկում, ոնց որ մեր իշխանական TV այսօր ավելի ուժեղ ստացվեց, եկեք բան անենք։ Ահա, սա հարցերը իրանց եք տվել, որտեվ նորմալ։ Լավ, եկեք սենց անենք, եկեք նորից ոտ գցենք ուզենք։ Այլի հարց։ Դա բայց ոտ գցենք ուզենք։ Ես բարո, չէ, ես կա։ Սամալյոտ կարա։ Հաղորդավար դու ես։ Ռաստամոշկի հարցը ուժի մեջ է։ Արմ Քամեձի, Նարեկ և Սերգեյ և վիտամին ակում, շնորհակալություն։ Շնորհակալություն, այսօր այսքանը կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից։